Միացյալ Նահանգների նախագահի խորհրդականը եւ Թուրքիայի նախագահի խոսնակը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են տարածաշրջանային հարցեր, այդ թվում Թուրքիայի եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերը, ասված է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի հայտարարության մեջ։ Ջեյք Սալիվանը եւ Իբրահիմ Քալենը անդրադարձել են նաեւ Ռուսաստանի հետ դիվանագիտական գործակցությանը, այդ թվում Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ենթադրյալ ագրեսիան զսպելու համատեղ ջանքերին։ Վաշինգտոնն արգելակում է Անկարային կործանիչներ մատակարարելու գործընթացը, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Մենք Միացյալ Նահանգներին վճարել ենք 1 միլիարդ 450 միլիոն դոլար, բայց չենք ստացել F-35 կործանիչները։ Այժմ ամերիկացիները հարցը քննարկում են մեր պաշտպանության նախարարության հետ։ Կփորձենք լուծել այս խնդիրը, արդիականացնելով F-16 կործանիչները կամ ձեռք բերելով նորերը, նշել է Էրդողանը։ Ավելի վաղ Միացյալ Նահանգները պաշտոնական ծանոթություն էր ուղարկել Թուրքիային վերջինիս F-35 կործանիչների մատակարարման ծրագրից դուրս մնալու մասին։ Անկարայի կողմից ռուսական հակաօդային պաշտպանության S-400 համակարգեր գնելու պատճառով ԱՄՆ-ն առաջարկել է Թուրքիային F-35-երի փոխարեն գնել F-16 կործանիչներ։ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը, Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը եւ ԵԱՀԿ գործող նախագահ Զբիգնև Ռաուն հերոսային խորհրդակցություն են անցկացրել, որի ընթացքում քննարկել են Ուկրաինայում ստեղծված իրավիճակը եւ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի անվտանգության երաշխիքների վերաբերյալ հունվարի 31-ին ամակը։ Կողմերը վերահաստատել են եվրոպական անվտանգության ճարտարապետության հիմնական սկզբունքների պահպանման անհրաժեշտությունը։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել շարունակել քննարկումները հասցեագրելու անվտանգության ոլորտում առկամ արտահրավերները, այդ թվում երկկողմ եւ բազմակողմ ձեվաչափերով, ասված է Եվրամիության արտաքին քաղաքական գերատեսչության մամուլի ծառայության հաղորդագրության մեջ։ Խորհրդակցության մասնակիցներն ընդգծել են նաեւ ԵԱՀԿ-ի որպես անվտանգության հարցերի շուրջ բանակցությունների հարթակի կարևորությունը։ Ավելի վաղ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ղեկավարն անվտանգության երաշխիքների վերաբերյալ նամակի մասին հաղորդագրությունները թյուրիմացություն է անվանել։ Մոսկվան, Միացյալ Նահանգներին եւ այլ երկրներին դեռևս չի ուղարկել իր վերջնական պատասխանը, ընդգծել է Սերգեյ Լավրովը։ Մակում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչ Լինդա Թոմաս Գրինֆիլդը հայտնել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է Ռուսաստանի հետ շփումների Ուկրաինայում ստեղծված իրավիճակի հարցով։ Նա հավելել է նաև, որ Միացյալ Նահանգները չի համարում, որ Ուկրաինայի շուրջ արճակատումն անխուսափելի է։ Նախագահ Ջո Բայդենն արդեն երկու անգամ զրուցել է նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, թեև ես ոչինչ չգիտեմ նոր հանդիպումների մասին, կարող եմ ասել, որ մենք պատրաստ ենք շարունակել քննարկումները բոլոր մակարդակներում, նշել է Գրինֆիլդը։ Մակում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյանն էլ հայտարարել է, որ Ռուսաստանը նույնպես ցանկանում է ընդլայնել Միացյալ Նահանգների հետ գործակցության շրջանակը։ ԱՄՆ-ն սակայն սահմանափակել է շփումների շրջանակը, թողնելով միայն ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող ոլորտներ կամ այլ այնպիսի հարցեր, որտեղ Միացյալ Նահանգները միակողմանի շահագրգռվածություն ունի, ընդգծել է նա։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը եւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին Կիևում կայացած երկկողմ բանակցություններից հետո հանդես են եկել հայտարարությամբ։ Նրանք նշել են, որ Ռուսաստանի կողմից Ուկրաինայի ենթադրյալ ներխուժումը ռազմավարական սխալ կլինի եւ հետևանքներ կունենա։ Ջոնսոնը եւ Զելենսկին հաստատել են Ուկրաինայի եւ Մեծ Բրիտանիայի միջև ռազմավարական գործընկերության ընդլայնման մտադրությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում։ Քաղաքական գործիչները պայմանավորվել են գործակցել նաեւ Ուկրաինայի էներգետիկ անվտանգության ոլորտում։ Ավելի վաղ Գերագույն Ռադայում ելույթի ընթացքում Զելենսկին հայտարարել է նաեւ, որ նոր ձևաչափ է ստանում Մեծ Բրիտանիայի, Ուկրաինայի եւ Լեհաստանի գործակցությունը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։